Ցանկություն ունենալ եւ չունենալ։ Շատ ես ուզում քիչ կստանաս, այս մանկական նախատեքստը ունի իր հիմքը։ Միայն ես այն կձևակերպեի այսպես, որքան ուժեղ ուզես, այնքան ավելի քիչ կստանաս։ Երբ դուք չափազանց շատ եք ցանկանում ինչ-որ բան ստանալ, այնպես որ պատրաստ եք ամեն ինչ վտանգի ենթարկել, ստեղծում եք հսկայական ավելցուկային պոտենցիալ, որը խախտում է հավասարակշռությունը։ Հավասարակշռության ուժերը ձեզ կնետեն կյանքի այն գիծը, որտեղ ձեր ցանկությանն առարկան չի էլ հիշատակվում։ Եթե ուրվագծենք էներգիայի մակարդակով ցանկության մեջ ընկած մարդու վարքի նկարը, ապա սա մոտավոր այս տեսքը կունենա։ Վարազը փորձում է բռնել կապույտ թռչուն։ Նա իսկապես ցանկանում է այն ձեռք բերել եւ միևնույն ժամանակ լիզում է շրթունքները բարձրաձայն աղաղակում եւ փորում է գետինը անհամբերությամբ։ Բնականաբար թռչունը թռչում է։ Իսկ եթե որսորդը անտարբեր հայացքով քայլում է կապույտ թռչունի կողքին, ապա նա շատ լավ հնարավորություն ունի նրա պոչից բռնելու։ Կարելի է առանձնացնել ցանկության 3 ձև։ Առաջին ձևն այն է, երբ ուժեղ ցանկությունը անցնում է ունենալու եւ գործելու ամուր մտադրության մեջ։ Այդ դեպքում ցանկությունը կատարվում է։ Ցանկության պոտենցիալը այդ դեպքում ցրվում է, քանի որ նրա էներգիան գնում է գործողության։ Երկրորդ ձևը դա անգործուն դանդաղկոտ ցանկությունն է, որն իր մաքուր տեսքով ներկայացնում է ավելցուկային պոտենցիալ։ Նա կախված է էներգետիկ դաշտում եւ լավագույն դեպքում անիմաստ ծախսում է դժողի էներգիան, իսկ վատագույն դեպքում ցկում է տարբեր դժվարությունների։ Առավելն են երրորդ ձևն է, երբ ուժեղ ցանկությունը անցնում է կախվածություն ցանկության առարկայից, բայց նշանակությունը ինքնաբերաբար ստեղծում է կախվածության հարաբերություն։ Կախվածության փոխհարաբերությունը ծնում է ուժեղ ավելցուկային պոտենցիալ, առաջացնելով հավասարակշռող ուժերի նույնքան ուժեղ հակազդեցություն։ Սովորաբար սահմանվում են մոտավորապես այս տեսակի հարաբերություններ։ Եթե ես դրան հասնեմ, իմ վիճակը շատ ավելի լավ կլինի։ Եթե ես չհասնեմ դրան, իմ կյանքը կորցնում է ամեն իմաստ։ Եթե ես դա անեմ, ես ինքս ինձ եւ բոլորին ցույց կտամ, թե ինչի եմ արժանի։ Եթե ես դա չանեմ, քրոջն եմ գինը։ Եթե ես ստանամ, շատ լավ կլինի, եթե չստանամ, դա շատ վատ կլինի, եւ այսպես շարունակ։ Ներգրավելով ցանկության առարկայի կախվածության հարաբերության մեջ, դուք ներգրաված կլինեք այնպիսի հորձանուտում, որտեղ դուք պարզապես ուժասպառ կլինեք ցանկության համար պայքարում։ Ի վերջո, ոչինչ չեք հասնի եւ կհրաժարվեք ձեր ցանկությունից։ Հավասարակշռությունը վերականգնված է եւ հավասարակշռության ուժերը բացարձակապես անտարբեր են, որ դուք դժել եք դրանից։ Եվ դա տեղի ունեցավ այն պատճառով, որ դուք շատ եք ցանկանում, որ ցանկությունը կատարվի։ Ցանկությունը հայտնվել է կշերկի մի նժրայի վրա, իսկ մնացած ամեն ինչ մյուս։ Կատարման ենթակա է միայն առաջին ձևը, երբ ցանկությունը վերածվում է մաքուր մտադրության, ազատ ավելորդ պոտենցիալներից։ Մենք բոլորս սովոր ենք, որ այս աշխարհում ամեն ինչի համար պետք է վճարել, ոչինչ չի տրվում իզուր։ Իրականում մենք վճարում ենք միայն այն ավելցուկային պոտենցիալների համար, որոնք մենք ինքներս ենք ստեղծում։ Տարբերակների տարածությունում ամեն ինչ անվճար է։ Քանի որ մենք արտահայտվում ենք այն տերմիններով, որ ցանկության իրականացման համար վճարը հանդես է գալիս նշանակության եւ հարաբերությունների կախվածության բացակայությունից։ Կյանքի գծին անցնելու համար, որտեղ ցանկությունը վերածվում է իրականության, պարզապես մաքուր մտադրության էներգիան բավարար է։ Մտադրության մասին կխոսենք ավելի ուշ։ Իսկ հիմա միայն նշենք, որ մաքուր մտադրությունը դա ցանկության եւ գործողության միասնությունն է, նշանակության բացակայության դեպքում։ Օրինակ, ազատ մտադրությունը գնալ կրպակ թերթ գնելու հանդիսանում է մաքուր։ Որքան մեծ է իրադարձության նշանակությունը ձեզ համար, այնքան ավելի հավանական է ցախողումը։ Եթե դուք շատ մեծ նշանակություն եք տալի այն ամենին, ինչ ունեք, եւ շատ թանկ եք գնահատում, ապա ամենայն հավանականությամբ հավասարակշռության ուժերը դա ձեզնից կվերցնեն։ Եթե այն, ինչ ուզում եք ստանալ, ձեզ համար նույնպես շատ բան է նշանակում, ապա ամենայն հավանականությամբ չեք ստանա։ Անհրաժեշտ է իջեցնել կարևորության նշանակության սանդղակը։ Օրինակ, դուք խենթանում եք ձեր նոր մեքենայի համար։ Դուք փոշին եք փչում նրա վրից, պաշտպանում, խնամում, վախենում եք քերծվել, ընդհանուր առմամբ փայփայում եք եւ ասացացնում եք։ Արդյունքում ստեղծվում է ավելցուկային պոտենցիալ։ Ի վերջո, հենց դուք եք ուժդել այդպիսի մեծ նշանակություն մեքենային։ Իսկ իրականում էներգետիկ դաշտում դրա նշանակությունը զրոյական է։ Արդյունքում եւ ցավոք հավասարակշռության ուժերը շուտով ձեզ համար մի ձև կգտնեն, որը կքանդի ձեր մեքենան։ Կամ դուք ինքներդ չլինելով չափազանց զգույշ ինչ որտեղ կխփեք։
Եթե դադարեք ձեր մեքենային ասվածացնել եւ սկսեք նորմալ վերաբերվել, վտանգը նրա համար կտրուկ կնվազի։ Սովորական վերաբերվել ամենևին չի նշանակում անհոգ։ Դուք կարող եք կատարելապես հոգ տանել մեքենայի մասին, առանց կուռք դարձնելու այն։ Սաստիկ ցանկություն ունենալու մեկ այլ ասպեկտ եւս կա։ Կարծիք կա, որ եթե շատ ցանկանաք, ապա ամեն ինչի կարելի է հասնել։ Թվում է, թե մենք կարող ենք ենթադրել, որ շատ ուժեղ ցանկությունը ցես կտանի կյանքի այն գիծը, որտեղ այն իրագործում է։ Այնուամենայնիվ, այդպես չէ։ Եթե ձեր ցանկությունը կախվածության մեջ է մտել, մի տեսակ փսիխոզ, ամեն գնով իր նպատակին հասնելու հիստերիկ ցանկություն, ուրեմն դուք հոգու մեջ չեք հավատում նրա կատարմանը, հետևաբար հեռարձակում եք ուժեղ խոչընդոտներով։ Եթե հավատ չկա, դուք փորձում եք ինքներդ ձեզ համոզել, ավելի մեծ պոտենցիալ ստեղծելով։ Կյանքի գործի համար կարող է անիմաստ ծածկել ամբողջ կյանքը։ Միակ բանը, որ կարելի է անել այստեղ, նպատակի նշանակության նվազեցնում է։ Գնացեք ձեր նպատակին, ինչպես կրպակը թերթի համար։ Ինչ որ բանից խուսափելու ուժեղ ցանկությունը դժգոհության տրամաբանական նշանակություն է շրջակա աշխարհին կամ ձեզ։ Որքան ուժեղ է խուսափելու ձեր ցանկությունը, այնքան ավելի հզոր է ավելցուկային պոտենցիալը։ Ինչքան շատ ես ուզում տա, այնքան մեծ է բախման հավանականությունը։ Հավասարակշիռ ուժերին անտարբեր է, թե ինչպես հավասարակշռություն ձեռք կբերվի։ Եվ դրան այն կարող է հասնել երկու եղանակով, կամ քաշել ձեզ բախումից, կամ մղել։ Ավելի լավ է գիտակցաբար հրաժարվել մերժումից, որպեսզի պոտենցիալ չստեղծվի, բայց դա բոլորը չէ։ Երբ դուք մտածում եք այն մասին, թե ինչ չեք ուզում, դուք էներգիա եք հեռարձակում այն գծի հաճախականության վրա, որտեղ դա անպայման տեղի կունենա։ Դուք միշտ անում եք այն, ինչ ակտիվորեն չեք ցանկանում։ Տեղի է ունենում բացառիորեն հետևյալ պատկերը։ Մի մարդ գտնվում է դեսպանատան հանդիսավոր ընդունելությունում։ Շուրջը ամեն ինչ բարեպաշտ է, լավ կազմված, հավասարակշռված։ Եվ հանկարծ նա սկսում է վայրենաբար սասանել ձեռքերը, ոտքերով խփել եւ հուսահատ գոռալ, որ նա չի ուզում, որ այս րոպեից նրան դուրս հանեն այստեղից։ Բնականաբար հայտնվում է պահակախումբը, վերցնում են հրաշագործին ձեռքերի վրա։ Նա դիմադրում է եւ աղաղակում, բայց նրան անմիջապես դուրս են շպրտում։ Սա իրականության համար չափազանց ուռճացած պատկեր է, բայց էներգետիկ մակարդակում ամեն ինչ տեղի է ունենում նույն ուժի ինտենսիվությամբ։ Դիտարկենք մեկ այլ օրինակ։ Ենթադրենք, որ գիշերվա կեսին հարևանների աղմուկը ձեզ արթնացնում է։ Դուք ուզում եք քնել, վաղը դուք աշխատանքի եք, իսկ այնտեղ զվարճանքն ամբողջ թափով է ընթանում։ Որքան շատ եք ուզում, որ նրանք այնտեղ փակվեն, այնքան մեծ է հավանականությունը, որ սա կշարունակվի երկար ժամանակ։ Որքան ավելի շատ բարկանաք, այնքան կատարած կլինի զվարճանքը։ Եթե նրանց բավականաչափ պատում եք, կարող եք երաշխավորվել, որ նման գիշերները ավելի ու ավելի հաճախ կգտնվեն։ Այս խնդիրը լուծելու համար դուք կարող եք օգտագործել ճոճոնակի ցախողման կամ հանգցնելու եղանակը։ Մարումը կլինի այն դեպքում, եթե դուք անդրադառնաք իրավիճակին հեգնանքով։ Իսկ կարելի է ընդհանրապես անտեսել, ոչ մի զգացմունք եւ հետաքրքրություն չցուցաբերել։ Այդ դեպքում կլինի ճոճոնակի ցախողում եւ պոտենցիալ չի առաջանա։ Թող ձեզ բերի մտքի խաղաղություն նրանից, որ դուք ունեք ընտրություն եւ գիտեք, թե ինչպես օգտագործել այն։ Շուտով հարևանները կհանգստանան, ահա թե ինչպես այն աշխատում, կարող եք ստուգել։ Այժմ դուք կարող եք վերլուծել, թե ինչումն եք դուք ինքներդ բարձրացել նշանակությունը եւ ինչ խնդիրներ եք արդյունքում ստացել։ Եթե գործերը շատ վատ են, թքեք կարողության վրա, թափ տվեք ձեր վրից կախվածության հարաբերությունները եւ համառորեն երազակեք դրական էներգիան։ Որքան վատ է հիմա, այնքան լավ։ Այսպիսով դուք կարող եք գնահատել իրավիճակը, եթե կարծում եք, որ մեծ պարտություն եք կրել։ Ուրախացեք։ Այս դեպքում հավասարակշռության ուժերը ձեր կողքին են, քանի որ նրանց խնդիրն է փոխհատուցել վատը լավով։ Ամբողջ ժամանակ վատ լինել չի կարող, այնպես ինչպես չի կարող լինել ամբողջ ժամանակ լավ։ Էներգետիկ մակարդակով դա դիտվում է մոտորապես այսպես. ձեր վրա հարձակվել են, ծաղրել, խլել, տարել, ծեծել, ապա նետել են մի տոպրակ փող։ Որքան մեծ վնաս է կրել, այնքան ավելի շատ գումար կգտնվի տոպրակի մեջ։